Մարտիս Հակոբյան Համալյան, դուք եք։ Այո։ Ուրեմն Համալյան, շնորհավորում ենք ձեզ, ձեր ծննդյան ու մարտի 8-ի կապակցությամբ։ Մեկնարկեց կանանց միամսյակը այս տարի էլ ոչ առանց անակնկալների ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի շնորհավորանքները առաջինը հասան այն կանանց եւ աղջիկներին, ովքեր այսօր բացի մարտի 8-ը նշում են նաեւ ծննդյան տոնը։ Երկու տոնները ավելի գեղեցիկ դարձնելու նպատակով որվա հերոսների հյուրերը առանց նախազգուշացնելու հյուրընկալվում էին համապատասխան հասցեներում եւ փոխանցում պատգամավորի բարի մաղթանքները, պարգեվելով այս օրերին եւ վառ հասարակ այդքան ցանկալի ժպիտներ ու այդպես մոտ 200 բնակարանում։ Շատ ուրախացանք, որ գնահատում են մեծերին եւ ցենտ անակնկալներին անում։ Ցենտ անակնկալի իրոք չէի սպասում։ Ճիշտ ասած, պես է։ Բանից լուսամուտից ասի երևի խումբ են հավաքվել, շնորհավոր են երիտասարդները։ Բայց ձեզ տատի ջան, շնորհավոր ձեր մարտի ու ձեր ծնունդը։ Շատ։ Մենք ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մի փոքր անակնկալ ենք պատրաստել ձեզ համար։ Ուի Փորձեք մեր ամենաջերմ մաղթանքները ձեզ։ Ասրեք դուք, շաղը դեք։ Անատնկալ իրավիս, այս 85 տարեկան են, շենց բան տեսա չէի, ծավը տանին։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մարտի 8-ին կանանց 30%-ից ավելին պարտադիր այցելում են գեղեցկության սրահներ, սա նշանակում է, որ ամենամեծ թվով կանանց շնորհավորելու համար անակնկալը պետք է պատրաստել իրենց ամենասիրելի վայրերից մեկում՝ գեղեցկության սրահներում։ Այդպես էլ եղավ պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ, այս տարի ևս մարզի ավելի քան 50 գեղեցկության սրահներ աշխատեցին բոլորովին անվճար, սպասարկելով մոտ 3000 կնոջ։ Կանայք խոստովանում են, որ ամենահաճելի անակնկալներ։ Շատ հաճելի է, որ ասենք նման անակնկալ Կարեն Կարապետյանի կողմից առաջի անգամ չի, անցած անգամ էլ, անցած տարի էլի նույն եղել է։ Շատ լավ անակնկալ էր, ինձ համար անսպասելի անակնկալ էր։ Անչափ զգացված եմ, շատ ուրախ եմ այս գեղեցիկ օրվա համար եւ այն բանի համար, որ մեր հայ կանայք ուշադրության են արժանանում։ Կարեն Կարապետյանի կողմից իրոք սպասելի էր, այնպես չէր, որ շատ զարմացանք, ուղղակի շատ հաճելի էր ու շատ զգացված ենք։ Գեղեցկության սրահներում մարտի 8-ին ողջ օրը վարձահարդարման սարքերի ձայներն ու կանանց հոսքը չդադարեց, մեկը մյուսին տեղեկացնելով հաճելի անակնկալի մասին անգամ հերթեր գոյացան։ Սրահներում էլ աշխատեցին այնքան, որ մինչև վերջին այցելուն սպասարկվի ինչպես հարկն է։ Շնորհավորում եմ բոլոր կանանց եւ մայրերին։ Ես եւ այսպեսի ուշադրություն կանանց նկատմամբ շատ հաճելի է եւ զգացված եմ։ Շնորհակալություն Կարեն Կարապետյանին եւ 29-ի շարունակական։ Շատ կարեւոր է մեր կանանց համար նման ժեստը, որովհետեւ այսօր շատ քիչ բան կա ուրախանալու համար։ Հազարավոր ժպիտներ եւ օրը ստացված է։ Այսպիսով Կարեն Կարապետյանը եւս մեկ անգամ շնորհավորում է բոլոր կանանց եւ աղջիկներին տոների կապակցությամբ, մաղթում բարօրություն, առողջություն եւ վստահեցնում, որ նրանք մշտապես գնահատված են,